ցավոք բացակա ներքին գործերի նախարարին ձեր միջոցով։ Ես կնայեմ էկրանին։ Պարոն նախարար, ոստիկանության զինանշանի վրա գրված է «Ծառայում ենք օրենքին և ժողովրդին»։ Ձեր ղեկավարած համակարգը ոչ օրենքին է ծառայում այսօր, ոչ ժողովրդին։ Երկու տարբերակ. Կամ փոխեք զինանշանը, գրեք «Ծառայում ենք մի մարդու», կամ վերադարձեք ձեր կոչմանը։ Այնինչ ձեր ենթակաները արեցին մայիսի 27-ին Հանրապետության փողոցում ազգային ժողովի պատգամավոր Աշոտ Սիմոնյանի, մայիսի 28-ին Սարդարապատում ամենահայոց կաթողիկոսի հանդեպ հանցագործությունը, ձեզ դասնում են հանցագործի հանցակից, պարոն Ղազարյան։ Հրաժարվեք հակապետական վարքագծից, դուք այսօր պետությանը չեք ծառայում, ափսոս եք։ Պարոն գեներալ, 2020 թվականի պատերազմից հետո ես երկու գեներալի, ովքեր նույնպես ծառայել էին Փաշինյանի ռեժիմին, խորհուրդ տվեցի դիմում գրել, հրաժարական տալ, ազատվել աշխատանքից։ Նրանք լսեցին, հիմա ազատ ապրում են։ Նույն խորհուրդը ձեզ, հրաժարական տվեք։ Բնականաբար այստեղ չեք, հիմա պատասխան չեմ ակնկալում, արձագանք չեմ ակնկալում, բայց երբ մենակ մնաք, մտածեք և որոշում կայացրեք։ Շնորհակալ եմ, պարոն ներքին գործերի նախարար։ Ես կարծում եմ, որ ներքին գործերի նախարարը ուշադիր կլսի և կհավաստիացնի, թե ինչ քայլեր է անում։ Թող ինքը որոշի։ Շատ լավ։ Արմենի Կուրեղյան։